Հունիսի 7-ին Թեթև ատլետիկայի մարզադպրոցում մեկնարկեց մարզական ընտանիքը Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի մրցաշարը։ Մրցաշարը անցեկացում 3 փուլով՝ քաղաքային, մարզային և հանրապետական։ Քաղաքային փուլին մասնակցում են 8 ընտանիք 3 տարեկան խմբերում։ Ընտանիքները 3 տարիքով պետք է մասնակցեն 2004-6 թվի երեխեք, 2001-3 թիվ և 98 մինչև 2000։ Առաջներում 2 տարիքային խմբերով էին մասնակցում Հանրապետության նախագահի առաջարկով, որ մասսայականությունը մեծանա, դարձրեցին 3 տարիքային խմբերի մրցումներ։ Տարիքային խմբերն էլ ընտրվել են կրտսեր մասնակիցներով։ Այսօրվա մրցաշարին մասնակցում են փոքր տարիքային խմբերից 3 ընտանիք։ Մրցաշարը անցկացվեց 5 մրցաձևերից՝ թենիսի գնդակի նետում, խաղային փոխանցումավազք 30 մետր, խաղային փոխանցումավազք 80 մետր, բասկետբոլի գնդակի նետում և պարանի ձուքում։ Մասնակից ընտանիքները հիմնականում սպորտսմեններ են, ովքեր իրենց հաջողության գրավականը համարում են առողջ ապրելակերպը, իսկ մրցաշարը հնարավորություն է տալիս ընտանիքներին էլ ավելի կոփվելու։ Առողջ ապրելակերպով ենք ապրում, ուժեղ եւ հզոր։ Մենք բոլորս էլ թեթեվ ատլետներ ենք, մասնագիտությամբ նախկինում զբաղված եւ կինս, տղաս էլ ներկայումս զբաղվում է թեթեվ ատլետիկով եւ որը մեզ հնարավորություն է տալիս բարձր մակարդակով մասնակցելու այս առաջնությանը։ Մրցաշարը շատ լավ է, որ ահագին սպորտային բացվում ենք, հետո կոմպլեքսներից ազատվելու համար մասնակցելու շատ լավ է։ Ես իմ կարծում եմ, որ կարևոր է կյանքի համար։ Ես մասնակցում եմ իմ ընտանիքի հետ, ես հույսով եմ, որ կհաղթեմ։ Մարզադպրոցի տնօրենը նշում է, որ մարզադպրոցի ընտանիքներին հնարավորություն է տալիս այստեղ մարզվելու և նախապատրաստվելու մրցաշարին։ Ընտանիքներ կան, որոնք շատ ակտիվոր են, մի ամիս ու կես շուտ պատրաստվել են, մեր մարզադպրոցում գույքը տրամադրվել է, բոլորը ակտիվոր են մասնակցել են, բայց կան ընտանիքներ, որոնք պասիվ են, չեն մասնակցում, միանգամից գալիս են մրցումներին մասնակցելու։ Մասնակից 3 ընտանիքներից հաղթող ճանաչվեց Նազարյան Վաղինակի ընտանիքը, երկրորդ տեղում էր Մկոյանների ընտանիքը, իսկ երրորդ տեղում էր Մարտիրոսյանների ընտանիքը։ Հաղթող ընտանիքներին կհանձնվեն դրամական պարգևներ և հնարավորություն մասնակցելու արդեն մարզային փուլին։ Մարզային փուլը կկայանա հունիսի 21-ից 23-ը։ Մայնա Անդրեասյան, Արսեն Շահնազարյան, Միքերուստ անկերություն։